Պարոն Բաղդասյան, տևական ժամանակ ընթանում է նախաքննությունը Արթուր Վարդանյանի և զինված խմբի մյուս անդամների գործով։ Եթե կա որևէ նորություն նախաքննության մասով, վերջին անգամ երբ եք ձեր պաշտպանյալի հետ հանդիպել և ինչ է հաղորդել այդ հանդիպման ընթացքում։ Նախ տեղեկացնեմ, որ նախորդ տարի, ինչպես մանկարկով ասեմ, նախորդ տարի 2015 թվական նոյեմբեր ամսին քրեական գործ հարուցվեց և իմ պաշտպանյանին վերագրվեց քրեական օրենսգրքով նախատեսված արարք, մասնավորապես օրենսգրքի 223 հոդվածի առաջին մասով և 235 հոդվածի երրորդ մասով։ Իմ պաշտպանյալը ի սկզբանե չընդունեց իրեն մեղադրված արարքը, մասնավորապես 223 հոդվածի առաջի կետի մասով, դա իրենից ներկայացնում է հանցավոր համագործակցություն ստեղծելը կամ հանցավոր համագործակցությանը մասնակցելը։ Ըստ էության, ի սկզբանե իմ պաշտպանյալը ներկայացրեց իր դիրքորոշումը, որ այդ արարքը մեղսագրված իրեն ինքը չի ընդունում, որովհետև այդ խումբը, որ կար, այնուհետև փաստեցին Հայոց Վահանի անվան տակ և ձյանից դուրս, ուղղակի անուղղակի, այդ խմբի նպատակը չի եղել ավազակային հանցագործություններ կատարել կամ այլ արարքներ կատարել։ Ուստի այդ դրվագով ես կարծում եմ, որ այդ մեղադրանքը այդ մասով պետք է հանվի, քանի որ անհիմն է։ Իսկ եթե նախաքնության մարմինը տանում է դեպի քաղաքական աստառները դրա մեջ ման գալիս, ապա այդ հարցության վրա ևս պետք է կարողանա ինքը ներկայացնի կոնկրետ ապացույցներ։ Այսինքն խմբի նպատակը, այո, խումբ եղել է, խմբի նպատակը ի սկզբանե եղել է կատարելու հայրենանպաստ գործողություններ, որը իրենք և ժամանակին կատարել են, և այդ ընթացքում փորձել են որոշակի գործողություններ կատարել։ Ինչ վերաբերում է իմ պաշտպանյալին, երբ եմ տեսել, մոտ 4-5 օր առաջ հանդիպել ենք մենք, զրուցել ենք, և նույնաբով անդակ դիրքորոշումը մնում է այդ հարցության վրա նույնը։ Պարոն Բաղդասյան, նշեցիք հայրենանպաստ գործունեություն, որն է եղել այդ հայրենանպաստ գործունեությունը, և այս ընթացքում, երբ սասնածռերը ևս զենքի միջոցով փորձեցին իշխանափոխության հասնել, որոշակի գործողությունների դիմեցին, ինչ-որ չափով եղան հրապարակումներ այն մասով, որ այս երկու խմբերն իրար հետ առնչություն ունեին, կապ ունեին, ինչպես կմեկնաբանեք սրան։ Ինչ վերաբերում է Արթուրի և իր խմբի հայրենապաստ գործողություններին, ապա հանրության աչքի առաջ էին և Արթուրը, և խմբի մնացած անդամները անձինք, որոնք ունեցել են և ունեն կենսագրություն, մասնավորապես ազատամարտիկներ էին և մասնավորապես կոնկրետ իմ պաշտպանյալի դրվագով մամուլում նաև տեղեկություններ տարածվեցին, հետագայում նախաքրության ավարտին ավելի բաց ես կներկայացնեմ, վերջինիս հայրենանվեր գործողությունը մասնավորապես Սիրիայում հայ համայնքի կայացման գործում, ինչու չէ նաև քեսաբի ազատագրման այդ ռազմական գործողություններ մասնակցել գործում, որտեղ ինքը ունի իր ուրույն լուման, և դրա հետ կապված նաև իմ ձեռքի տակ կան նաև արձագանքներ տվյալ պետական և այդտեղի քաղաքացիների անձանց կողմից։ Ինչ վերաբերում է սասնածռերի հետ այդ համադրելը, ապա իմ ձեռքի տակ չկան բացարձակ փաստեր, որ երբևիցե այս խմբի և այդ խմբի հետ որոշակի աղերսներ կամ համագործակցության հետ կապված փաստեր կարող են լինել։ Ավելին, այդ հարցության վրա ես նաև զրույց եմ ունեցել իմ պաշտպանյալի հետ, և վերջինս ևս դա հերքում, և քրեական գործում իմ ձեռքի տակ բացարձակ չկա նման փաստեր, որ որևիցե կապ ուղղակի կամ անուղղակի կարող են ունենալ այդ խմբի հետ։ Հայրենանպաստ գործունեություն ասացիք Սիրիայում, քեսաբում, իսկ Հայաստանում դա որ շրջանակներ լինելով։ Հայաստանում ևս դա լինելու կապված Արցախի հետ կապված, մենք նայեք քրեական գործը հարուցելուց հետո մենք ունեցանք ապրիլյան դեպքեր, և ավելին ասեմ, դա գաղտնիք չի, այդ մտավախությունը իմ պաշտպանյալի մոտ ևս կար, որ կարող են լինել նման ռազմական գործողությունները, և յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր անձ պետք է այդ գործողություններին պատրաստ լինի, և մեկ անգամ ևս փաստենք, թե ովքեր էին խմբի անդամները։ Խմբի անդամները այս պայդրության, որ հանրությանը տեղյակ է, եղել են քաղաքական գործիչներ, եղել են ազատամարտիկներ։ Այսինքն նրանք եղել են այդ խմբի մեջ, որովհետև ազատամարտիկները ամեն դեպքում հերքել են կարծես իրենց առնչությունը, նշել են, որ Արթուր Վարդանյանի հետ միայն մի քանի անգամ հանդիպում են ունեցել և այլն, բայց որ խմբի անդամ են եղել։ Միանշանակ ես կիսում եմ իրենց տեղեկատվությունը, այո, և եթե եղել է շփում ուղղակի անձանց հետ, դա բնականաբար կարող ունել ցանկացած քաղաքացու ցանկացած անձ հետ, բայց կոնկրետ Հայոց Վահան կազմակերպությունը, որի ղեկավար եղել է Արթուր Վարդանյանը, վերջիններին նպատակը եղել է զուտ
զուտ հայրենանվեր քաղաքական քաղաքացիական հարցիան վրա գործառույթներ, որը որ վերջինս փորձել է կատարել եւ իրականացնել։ Այսինքն հայրենանվեր կապված Արցախի Հայաստանի ինքնիշխանության սահմանների հետ կապված, թե նաև ներսում ներքին քաղաքական։ Ինչու՞ չէ նաև ներսում օրենքով սահմանված կարգով եւ չարգելված եղանակով։ Եվ գիտեք, ապորինի զենքի համար թող տան գնահատական եւ դրա համար իր պատիժը կրի։ Բայց դնել նաև այնպիսի մի հոդված, որը որ մեր կարծիքով անհիմն է, դրա համար անձը չպետք է դատապարտվի։ Ավելին ասեմ, գիտեք, իրավունքը գերակա է օրենքից։ Անգամ եթե անձը կատարում է գործողություն պայմանական ենթադրյալ իրավունքի խախտման եւ իրավունքի խախտման վերականգնման հետ կապված, որը ինչ որտեղ կարող է աղերս ունենալ ներպետական օրենսդրության հետ, ապա միանշանակ իրավունքը պետք է լինի գերակա։ Այստեղ ես կարծում եմ պետական լիազոր մարմինը խնդիր ունի ճիշտ գնահատական, օբյեկտիվ գնահատական տալու։ Ինչ վերաբերում է նախագահության ավարտին, շատ են այդ հարցերը տալիս, ձեզ հետ կհետաքրքրի, մեկ տարի լրանում է նոյեմբեր ամսին, կարծում եմ մինչև նոյեմբեր ամիսը իմ կարծիքն իհարկե սուբյեկտիվ, նախագահությունը կավարտի եւ շատ հարցերի պատասխաններ, որը այս պահին ձերծանում նաեւ տեղեկացնելու հանրությանը, եւ հանրությունը կստանա եւ կիրազեկվի։ Նաեւ պատվիրատուների մասով, որովհետեւ նշվում էր, որ ամեն դեպքում Արթուր Վարդանյանը եւ մնացածը միայնակ չեն գործել եւ եղել են շահագրգիռ այլ անձինք, ովքեր իրենց ուղղորդել են, պատվիրատու են եղել ամեն դեպքում այս հարցով։ Գիտեք, օրենքի ուժով արգելված է ինձ որպես Արթուր Վարդանյանի պաշտպանի տիրապետելու քրեական գործի ամբողջ տեղեկատվությանը, եւ այդ դրվագով ես չգիտեմ քրեական գործում պատվիրատու ենթադրյալ կա ինչ-որ հարց, թե չկա, նախագահության ավարտին կարծում եմ այդ հարցի պատասխանները կտրվի։ Շատ լավ, եւ մի հատ կապված նշեցիք ազատ ամարտիկների հետ ինքը հանդիպումներ է ունեցել եւ այլն, այդ հանդիպումները եւս եղել են այդ հայրենանպաստ գործունեություն ծավալելու նպատակով, թե խմբի մեջ նրանց համոզել, ներգրավելու մասով ինչ են նշում։ Գիտեք, անձը եթե ունի կենսագրություն, տվյալ դեպքում վերցնենք անձնավորություն, որը հայրենավար գործողություն է կատարել, ասենք ազատ ամարտիկների տեսքով։ Գիտեք, ունենալով կենսագրություն, տվյալ անձը կարծում եմ հակապետական գործողություն հաստատ չէր կատարի։ Ինչ վերաբերում է հանդիպումներին, այո, չի բացառում, որ եղել են տարբեր հանդիպումներ, նաև այլ անձանց հետ եղել են տարբեր հանդիպումներ, որոնք այսօր կարող են քրեական գործով երևալ կամ չերևալ։ Կարող են քրեական գործում լինել, ասենք, մեղադրյալի տեսքով կամ վկայի տեսքով կամ ընդհանրապես չերևալ, բայց դա դեռ չի նշանակում, որ եթե եղել է հանդիպում, քննարկել են երկրի հետ խնդիր ունեցող բազմաթիվ հարցերի շրջանակում, դա դեռ չի նշանակում, որ վերջիններս ինչ-որ հանցագործություն են կատարել։ Այո, երկրում կա խնդիր, եվ այդ խնդիրը այսօր ամբողջ հանրությանն է ուզում, եւ այդ խնդրի պատասխանները յուրաքանչյուրը փորձել է իր ֆորմատով, իր չափով փորձի տեսնի, բայց մեղսագրել արարք հանցավոր խումբ կազմակերպելու եւ հանցագործություն կատարելու ես գոյնե այս պահին ինչքանով որ քնով տիրապետում եմ, չեմ տեսնում։